Երբ շրջում եմ Հայաստանով, այցելում մի որևէ վայր, օրինակ գյուղ, լիճ, լեռ կամ գետակ, փորձում եմ ճշտել, թե որն ինչ է նշանակում, որտեղից է ծագել այս կամ այն անվանումը։ Նույն կերպ եմ վարվում որևէ գիրք կարդալիս կամ որևէ բառ վերլուծելիս, քանզի բառերը գաղտնիքներ ունեն եւ եթե հնարավոր է, ապա պետք է փորձել հասկանալ ու դրանով իսկ ավելի մոտենալ սեփական պատմությանը։ Շատ բան դարերի մշուշում է եւ մենք փորձում ենք մեր դարի հեռավորությունից կարդալ այն, ինչը հաճախ էլ պարզապես չի կարդացվում։ Էլ չեմ խոսում այն մասին, երբ ընկնում ենք շատ կարևոր, բայց խիստ տեսական դատողությունների գիրկը փորձելով մոտենալ ճշմարտությանը։ Բայց դեռ մեծ հարց է, մոտենում ենք, թե էլ ավելի հեռանում։ Դեռ սա էլ բավական չէ, կան ավելի հոգեմար հարցեր, որոնց պատասխանները, եթե կան նույնիսկ, ապա բնավ չեն մխիթարում։ Օրինակ, ինչու ստեղծելով պետություն մենք այդպես էլ չենք կարողանում ընտրել խորապես ազգային իշխանություն, որ առանց ճնշումների տեր կկանգներ հայրենի մշակույթին եւ շարունակաբար կկռեր հայկական ոգին, ու վերջի վերջո հայ մարդը չէր տառապի արդարության պակասից, քանզի խիստ անարդար է, երբ ամեն ինչ ունենալով հանդերձ չես ունենում ոչինչ։ Պարզ պատասխանները չեն բավարարում, քանզի դրանք գոյություն չունեն եւ մենք էլ աշխարհում մենակ չենք եւ տարբեր տեսանելի ու անտեսանելի ձեռքեր ուղղված են թե մեր տարածքներին, թե մեր մշակույթին, թե մեր տարածքային, թե մեր մշակութային անկախությանը։ Վերանձնական հարցերն էլ մի կողմ, դեռ կան պարզ կենցաղային ու հոգեբանական խնդիրներ, որոնք նույնպես բազմաշերտ են եւ իրենց հերթին մի ուրիշ ծանրություն են բարձում մեր հոգուն, որը կրկին պիտի հաղթահարենք, չճկվենք, չխեղճանանք, չհուսահատվենք, այլ գտնենք հենման կետ եւ շարունակենք կռվել հանուն վեհ ու բարձր գաղափարների հանուն արժանապատվության։ Այս մտավոր ֆիզիկական աշխատանքը բնականաբար պետք է կատարվի եւ դրանում երկու կարծիք լինել չի կարող, բայց երբեմն ուզում ես մանկանալ ու թողնել ես բոլոր բարդ ու խրթիլ հարցերը եւ աշխարհը տեսնել այնպիսին, ինչպիսին այն կա։ Այս մտորումների արդյունքում միտս է գալիս Համոս Սահյանի հետեւյալ բանաստեղծությունը. Ամեն ինչ պարզ էր ու պարզունակ էր եւ նախնական էր իմ հոգու պես։ Աշխարհն ինձ համար փոքրիկ պուրակ էր, փոքրիկ մի բակ էր, փոքրիկ մի դեզ։ Ցորենը ցորեն, գարին գարի էր, քամի էր քամին ու քարը քար։ Կարծես ամեն ինչ հասկանալի էր, ոչ մի բանի մեջ խորհուրդ չկար։ Հիմա սարերը քնած դարեր են, պատմություններ են անհերքելի, բոլոր քարերը շիրմաքարեր են եւ բեկորներ են հին փառքերի։ Ամեն մի ժայռը հին մի կոթող է, ոտքի տակ մի մեծ կյանք է ննջում, ամեն մի շուղը եղեգան փող է եւ կանաչ բոց է արտաշնչում։ Ծիածանները լռած երգեր են, լռած խոսքեր են աղոթքների եւ կածանները ոտնահետքեր են վաղուց հող դարձած ճամփորդների։ Ամեն զորակը հոգսի մի ծալ է, աղբյուրն արցունք է անզսպելի, հովը հեքիաթի բարի հեծյալ է, հողմը ասպետ է առասպելի։ Ամեն ինչ խորք է, ամեն ինչ ձև է, ամեն ինչ հոգս է, ամեն ինչ բեռ։ Երանի նրանով մեծացել է ու երեխա է մնացել դեռ։ Ում համար աշխարհն անհոգ դռնակ է, փոքրիկ մի բակ է ու փոքրիկ դեզ, ամեն ինչ պարզ է ու պարզունակ է եւ նախնական է իմ հոգու պես։ Մտապահեք Սահյանի բանաստեղծությունը, քանզի հիմա կլսենք նաեւ Պարույր Սևակի ստեղծագործությունը, որը մեծ հաշվով նույն բանի մասին է՝ դարը եւ ժամը վերնագրով։ Սևակն ասում է. Ես մտքերս եմ սանրում խառնիխուռն խճուճ, ծանրածանր, ծալ իմ մտքերը։ Սանրում ու սանրում եմ, բայց ինչ օգուտ, բայց ինչ։ Չեն նոսրանում նրանք եւ ինձնից չեն պոկվում, ոչ էլ հարդարվում են, կոկվում, սոկվում, ու ես հասկանում եմ, որ ինձ պետք է քնել գետ մի փոքր, մի քիչ գոնե, քնել թե մազերիս, թե նրանց չափ անթիվ այս մտքերիս վրա։ Թվում է բոլորովին այլ բան է ասում Պարույր Սևակը, բայց իրականում այդ նույն բանն է ուզում, ինչ Համո Սահյանը, այն փոքրիկ պուրակը, փոքրիկ մի բակն ու փոքրիկ մի դեզը։ Բայց քնելը հեշտ չէ, երբ սիրտը ժամացույց է, որի մեջ սլաքը դարն է ցույց տալիս, իսկ փոքրը ժամն անցողիկ։ Շարունակում է բանաստեղծը։ Սակայն ծառ կոչվածն էլ իր սիրտն ունի, մի անանուն թռչուն, որ տակ, տիկ, տակ բաբախում է
անverջ բաբախում է, իսկ թե կողքիս մի սիրտ բաբախում է, թեկուզ ծառի վրա եւ ոչ կրծքի ներքո, մեռած էլ որ լինեմ ինչպես քնեմ։ Բայց կա նաեւ իմն էլ սովորական մի սիրտ, որ միշտ բաբախում է քիչ անսովոր ձևով։ Նա միշտ բաբախում է իմ գլխի մեջ, եւ այս պատճառով էլ իմ կրծքի տակ սրտի տեղ կա կարծեմ մի ժամացույց, որի մեծ սլաքը ցույց է տալիս դարը, իսկ ծանրաշարժ փոքրը ժամն անցողիկ։ Քաղաքային բոլոր ժամացույցները մեր կամ ստում են կարգին, կամ կանգ առնում հանգիստ, նույն վաղեմի անցած թվացույցի վրա, անձայն հռռոցով մեզ ծաղրելով մտքում։ Իսկ ճաղատներ քիչ կան մեր քաղաքում եւ աշխարհում համայն։ Բախտավորներ, եւ շատ մեծ է արդյոք իմ պահանջը կյանքից լինել քաղաքային մի ժամացույց կամ մի ճաղատ անցորդ, բոլորովին ճաղատ։ Հուսամ եւս մեկ անգամ միասին համոզվեցինք, որ պոեզիան մոգական ուժ ունի, ամփոփելով իր մեջ ծանր ու դժվար գաղափարներ, հոգեբանական անթիվ շերտեր, միևնույն ժամանակ այն թեթևություն է պարգևում մարդուն, որի կարիքն այնքան մենք զգում ենք։ Չմոռանաք հավանել այս տեսանյութը, տարածել եւ մեկնաբանել, բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, այցելեք իմ taronglak.com կայքը եւ կարդացեք իմ լճակի խորհուրդը վեպը։ Միացեք իմ էջերին այլ հարթակներում եւս Telegram, Facebook, TikTok, աջակցեք ինձ Patreon-ի կամ Buy Me a Coffee հարթակի միջոցով, մինչ նոր հանդիպում։